Մեր հեռուստան գերությունը ձեռք է բերել հատուկ կադրեր, որտեղ հստակ պատկերվում է այսօր տեղի ունեցած ճանապարհային պատահարը։ Նիսան Մակտիշի ավտոմեքենան կորցնելով ղեկի կառավարումը դուրս էր եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և հարվածել մի քանի մեքենաների։ Դեպքի վայրում աշխատում են ներքին գործերի աշխատակիցները։ Բարեբախտաբար չկան տուժած անձինք, կան միայն վնասված ավտոմեքենաներ, ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։